երբ Պենտեկոստեի օրերը լրացան, բոլորը միասիրտ միատեղ էին։ Եվ հանկարծակի երկնքից հնչեց մի ձայն, սաստի կողմից եկած ձայնի նման, եւ լցրեց ամբողջ այն տունը, ուր նստած էին։ Եվ նրանց երևացին բաժանված լեզուներ, նման բոցեղեն լեզուների, որոնք եւ նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա, եւ բոլորը լցվեցին Սուրբ Հոգով, ու սկսեցին խոսել ուրիշ լեզուներով, ինչպես որ Սուրբ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Պենտեկոստեի օրը տեղի ունեցած ավետարանական իրադարձությունը հաստատվել եւ իր մնայուն տեղն է գտել հայ առաքելական եկեղեցու տոնացույցում։ Այն նշվում է Սուրբ Հարության տոնից 50 օր հետո, Կիրակի օրը։ Այցելեք եկեղեցի, հաղորդակից դարձեք օրվա խորհրդին։